Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, ինչ տեղի ունեցավ այսօր։ Առավոտվանից մենք սկսեցինք անազանցության բողոքի ակցիաները։ Մեր բազմաթիվ ժանապատիվ քաղաքացիներ, 3 տասնյակ փողոցներ պարալիզացրեցին և շարժը կանգնացրեցին։ Այս անձրևի, այս եղանակի, այս պայմաններում ձեր ոգին չկոտրվավ։ Մի անգամ ասել եմ, նորից ասեմ, այս անձրևն էլ պատական չի, այս ես կեղտն եմ մաքրում, որ տանի երկրից, ու դա չի կարա մեզ կասես դու։ Ժողով, ոնց որ Իջևանից 30 հոգով Տիգրանաշենից, Բաշաբարանից, Սարդարապատից եկան հասան Երևան մի քանի հազար հոգով, այսօր երթստեղից սկսեցին, չեմ կարա ասեմ քանի հազար հոգով, բայց վերջում վերջը չեր երևում։ Նիկոլ, դու վիճակին չես տիրապետում, մի հատ ժողովրդի կամքը նայի։ Ժողով, ուրեմն ինչ որ պլանավորել ենք, մի քանի բան առաջով գնում է։ Այսինքն վախենում եմ նախատեսված օրից էլ շուտ սրա ստապալ ենք։ Ուրեմն, նախ մի հայտարարություն։ Վաղը Հայաստանի բանագնացը, Ռուբեն Ռուբինյանը, Հայաստանի Հանրապետության կողմից հանդիպելու է իր թուրք գործընկերոջ հետ։ Ընդհանրապես ուզում եմ փոխանցել, որ դուք ժողովրդի կողմից մանդատ չունեք բանակցելու, անիմաստ մի չարչարվեք, դուք մի քանի օր հետո իշխանություն չեք ունենալու և իրավունք չունեք խոսել մեր ժողովրդի կանոնից։ Գիտեմ, Ալիևը և Էրդողանը շատ են տխրելու, բայց ըմբռնումով կմոտենան։ Սիրելի արեակիցներ, անելիքների մասին, նախ, ինչ պայմանավորվել էինք, մնում ենք կրկին հրապարակում։ Այս հրապարակը ժողովրդի իշխանությունն է և այստեղից են որոշվելու Հայաստանի Հանրապետության քնթիրները։ Նիկոլ Այլևս իշխանություն չունի։ Վաղ առավոտվանից, խնդրում եմ ուշադիր, 8-ից 15 կրկին սկսում ենք անազանցության բողոքի ակցիաները։ Այսօր մենք ունեինք մի դժվարություն և խնդիր։ Մեր հայրենակիցները անընդհատ ասում էին, ուր մոտենանք, որ փողոցը փակենք, ինչ անենք, պատրաստ էին վճռական, բայց չգիտեին, որ հատվածում լինեն։ Ուրեմն, տարբեր խմբեր կգտնվեն վաղը մայրաքաղաքի տարբեր հատվածներում և կպարալիզացնեն քաղաքը։ Մեր մնացած մյուս հայրենակիցները ժամը 8:30-ից սկսած սպասում ենք այս հրապարակում, ստեղից կձևավորենք խմբեր և ամեն մեկս կգնանք մի ուղղությամբ։ Ուրեմն, այն քաղաքացիները, որ արդեն կազմակերպված են, ձևավորել են խմբեր, իրենք իրենցով որոշում են համապատասխան փողոցները, խաչմերուկները, իրենք արդեն ինքնակազմակերպված, մի անգամից կգնան այդ փողոցներն ու խաչմերուկները, իսկ այն քաղաքացիները, ովքեր դեռ կազմակերպված չեն, ձևավորված խմբեր չունեն, 8:30-ից սկսած սպասում ենք այս հրապարակում։ Եկեք ստեղ միասին կձևավորենք ու ամեն մեկս կգնանք մի ուղությամբ։ Այս ձեր այսօրվա հիմնական հարցի պատասխանը, թե ոնց մաս կազմենք։ Մյուսը, հարգելի հայրենակիցներ, դուք այսօր տեսաք, որտեղ մենք շատ էինք, ոստիկանությունը որևէ կերպ չէր կարողանում խոչընդոտել այն, ինչ ուզում ենք անենք, որտեղ մեր ուժերը չէին հերիքում, կարողանում էին ձերբակալել, բերման ենթարկել։ Հետևաբար շատ կարևոր է ձեր բոլորի ներկայությունը։ Ըլը մի պահ պատկերացրեք, վաղ այս բոլորը լինեք գործողության մեջ, ինչ է տեղի ունենալու։ Նիկոլի իշխանության վերջը, երբ որ դուք հարցնում եք, որ օրն է այդ օրը, հենց այդ օրը
եւ յուրաքանչյուրդ արդեն կոնկրետ գործողության է։ Կոչ եմ անում մեր այն քաղաքացիներին, ովքեր մեր հետ են, ովքեր մեր պես են մտածում, բայց ինչ-ինչ պատճառներով ամեն օր փողոցում չեն։ Պարզ առաջադրանք։ Մեր բոլոր քաղաքացիները առաջարկում են վաղը Երևանում իրենց մեքենան վարեն առավելագույնը 15 կիլոմետր ժամ արագությամբ։ Խաչմերուկների տակ 3-5 վայրկյան սպասեն նոր շարժվեն։ Մեխանիկորեն ունենալու ենք այն, ինչ բոլորս ուզում ենք։ Սա նաև նկատի ունենան մեր այն հայրենակիցները, որ վարորդները, ովքեր պատրաստ են միանալ այս պայքարին, սրանով ևս քաղաքը կպարալիզացնեն։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն այսօր մենք բավարարվել ենք միայն մայրաքաղաքով։ Նիկոլա ոստիկանական ողջ ուժերը կենտրոնացրել են Երևանում։ Ուրեմն, վաղը պետք է փակենք նաև մարզային ճանապարհները։ Վաղը առավոտվանից կոչ եմ անում էլ մարզերում գտնվող հայրենակիցներին միաժամանակ փակել մարզային ճանապարհները, որպեսզի ոստիկանները չկարողանան կենտրոնանալ Երևանում։ Ուրեմն վաղը միաժամանակ ակցիաներ եւ քայլեր ու գործողություններ տեղի կունենան մարզերում ու Երևանում։ Սիրելի հայրենակիցներ, ամեն ինչ ծրագրավորված գնումա առաջ։ Խնդրում եմ, հավատացեք, վստահեք եւ կանգնեք։ Ամեն հաջորդ գալուց եւս մեկ հոգի, երկու քաղաքացի, բերեք հարցերը, լուծում ենք սրանց։ Ուրեմն, ժողովրդի պայքարը անկասելի է։ Այս պայքարի վերջը հաղթանակը։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Ժողովուրդ ջան, անկեղծ եմ ասում, փաստել ենք, որ մանդատ չունի, գրեթե փաստել ենք, որ իշխանություն չունի, մեզ պետք է չնայենք եղանակին, դժվարություններին։ Նորից կոչ եմ անում մեր երիտասարդությանը վաղը շարունակել դասադուլը եւ միանալ պայքարին։ Ծնողներին կոչ եմ անում երեխաներին չուղարկել դպրոց, հայտարել դասադուլ միանալ մեզ։ Գործարարներին կոչ եմ անում, միևնույնը, չի ստացվելու, չեք կարողանալու այս մարդը երկիրը այլ ուղղությամբ տանելու։ Մի քանի օր դադարեցրեք աշխատանքը եւ միացեք մեզ։ Ուրեմն ժողովուրդ ջան, նորից հիշեցնում եմ, վաղը առավոտյան այն խմբերը, ովքեր արդեն ինքնակազմակերպվել են, սկսում են գործողությունները, իսկ անհատ քաղաքացիները գալիս են ստեղ միասին կազմակերպենք։ Ամբողջ օրը Հայաստանի ողջ տարածքում տեղի կունենան մասշտաբային զանգվածային անազանցության ակցիաներ։ Այսօր ցույց եք տվել արդեն, որ որևէ ճշմարտ չեք ենթարկվում։ 300 հոգի մեկ օրվա մեջ բերման են ենթարկվել։ Մեր ընկերները բաժիններում զարդի լա են երգում։ Այս պայքարը անկասելի է։ Մեր ժողովուրդ ջան, շարունակում եմ մեր ծրագիրը։ Քիչ հետո այս բեմից ելույթ կունենա սիրված երգչուհի Ալա Լևոնյանը, տեղի են ունենալու այս տարածքում քննարկումներ, դասախոսություններ,
Հավաքվեք միասին կազմակերպեք եւ զաղվա ձեր օրը պլանավորեք։ Ձեզ առաջնորդներ պետք չեն, ամեն մեկը առաջնորդ է։ Առայժմ շարունակում եմ մեր այսօրվա ծրագիրը։ Նորից առաջ Նիկոլ Հայաստան, առաջ Նիկոլ Հայաստան, առաջ Նիկոլ Հայաստան։ Ժորդ դեմ դուրս գալուց ձայնս գնացել էր։ Ձեզ տեսնում եմ հետ է գալի, ձեր ցավը տանեմ։